Aras ve Traki Safaryan. Ծնվել է 2001 թվականին Կոտայքի մարզի Աբովյան քաղաքում։ 2019 թվականից ծառայել է Շուշիի Հովզորամասում, այնուհետև Հադրութում։ Նշանակվել է դիրքի ավագ։ Պատերազմի առաջին օրվանից մարտնչել է Հադրութում, Մարտունիում և վերջում Շուշիում։ 42 օր անձնուրաց պայքար է մղել ոսոպի դեմ և զոհվել նոյեմբերի 7-ին Շուշի Ստեփանակերտ հատվածում։ Այդ մահու պարգևատրվել է արիության և մարտական ծառայության մեդալներով։